Դահլիճից դուրս որոշման հրապարակումից ժամեր առաջ լարված վիճակ էր։ Ճանապարհի մի կողմում հակակոչարանականերն են, մյուս կողմում քոչարանակաները։ Դատարան մտնելը գրեթե անհնար էր, դահլիճ էին մտնում միայն ցուցակով։ Քոչարյանի հարազատներն են եւ հակառակ կողմը։ Այս անգամ դատարան եկավ երկրորդ նախագահի նաեւ ավակ որդին՝ Սետրակ Քոչարյանը։ Որոշման հրապարակումից րոպեներ առաջ դատարանից դուրս եկան մի քանի տասնյակ կարմիր բերետավորներ։ Ուղիղ ժամը 4-ին դատավոր Գրիգորյանը հրապարակեց որոշումը։ Ռոբերտ Քոչարյանն այսօր դահլիճում չէ։ Որոշումը կարճ էր, խափանման միջոց կալանքը փոխվում է։ Քոչարյանին բաց են թողնում հիմք ընդունելով Արցախի երկու նախագահների անձնական երաշխավորությունը։ Ընդունված խափանման միջոց կալանքը փոխվում է, որպես խափանման միջոց ընդունելով անձնական երաշխավորությունը։ Դատավորի խոսքը չավարտված, դահլիճի երկու կողմերում երկու վանկարկում էր՝ հաղթանակ եւ ամոթ։ Նույն պատկերն էր նաև դատարանի Բաքում։ Մեղադրող կողմը հայտարարում է, որ բողոքարկելու է դատական ակտը, պաշտպանական կողմը պնդում է, որ իրենց պաշտպանյալը կկատարի երաշխավորությամբ ազատության մեջ գտնվելու բոլոր պահանջները։ Մենք սկզբունքորեն գտնում ենք, որ դրված խափանմիջոց կալանավորումը այս պայն ընտրված է ճիշտ եւ դա միակն է, որ կարող է զսպել նրա պատշաճ վարքագիծը, հետեւաբար մենք պետք է բողոքարկենք այդ դատական ակտի։ Եթե բողոքարկեմ, ես սա առաջի անգամը չի լինի, որ դատախազություն անում եմ մի բան, որ օրենքով նախատեսված չի։ Որոշման հրապարակումից 1 ժամ անց Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ էր, դուրս է եկել ազգային անվտանգության ծառայության մեկուսարանից։ Շաքե Ղազարյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։